Արտակ Զեյնալյան հաջորդ հարցի համար։ Բանով Արսյան, իմ հարցը Խոսրով Հարությունյանի հարցի շարունակությունն է ստայության։ Եվրոպական դատարանի նախադեպային իրավունքի համաձայն, Սահմանադրական դատարանի նախադեպային իրավունքի համաձայն, կենսաթոշակը դա սեփականությունն է անձի։ Եվ թոշակի տրամադրումը դա սեփականության փոխանցումն է անձի։ Եվ դուք փաստաբանների դպրոցում սա սովորել եք, երբ որ այդ ծրագրերում դա ընդգրկված էր։ Հիմա խնդրում եմ ասեք, երբ որ անձը արդեն վաստակել է իր կենսաթոշակի, տարիքին հասել է եւ արդեն իրավունք ունի ստանալու այն գումարները, որոնք տարիներ շարունակ իր աշխատավարձից վճարել է, ի՞նչն է պատճառը, որ մենք մարդուն ասում ենք, դու պիտի ստանաս ավելի ցածր աշխատավարձ, քան դու կստանայիր կենսաթոշակ։ Մարդը ունի որոշակի գիտելիքների բազա, արժեք ունի որոշակի։ Մենք նրանց, մենք ինչ ենք անում, ասում ենք, չենք ուզում քեզ գաս մեզ մոտ աշխատես, հա, որովհետև դու ավելի բարձր թոշակ ստանաս, քան եթե գաս աշխատավարձ ստանաս։ Պարոն Հովանես, կատարած աշխատանքի դիպ, մենք մարդուն ասում ենք, դու գնա նստի տունը, ծերացի, պարոն Զեյնալյան, ժամանակը ձեր սպառվել է։ Շնորհակալություն, պարոն Զեյնալյան։ Հենց այդ ամենը հաշվի առնելով, մենք այս դրույթը փոխում ենք իօքուտ կենսաթոշակառուի։ Այսօր գործող օրենքը սահմանափակում էր նախկին հանրային ծառայողին կենսաթոշակ ստանալ, եթե նա այլտեղից վաստակ ունի։ Մենք այսօր այդ սահմանափակումը վերացնում ենք, ընդամենը մի սահմանափակում է մնում։ Նախկին հանրային ծառայողը չի ստանա պետությունից հանրային ծառայության համար այդ կենսաթոշակը, եթե ինքը ընդունվի աշխատանքի հանրային ծառայությունում։ Մնացած բոլոր ոլորտներում, կլինի դե հասարակական կազմակերպություններում, որտեղ մենք իրոք տեսնում ենք մեծ պոտենցիալ ունեցող կենսաթոշակառու նախկին հանրային ծառայողներ, նրանք արդեն իրավունք են ունենում, այսինքն անցնելով այդ աշխատանքի, իրանք այլևս չեն զրկվելու կենսաթոշակից։ Սա բարենպաստ փոփոխություն է իօքուտ կենսաթոշակառուների, նախկին հանրային ծառայողների։ Շնորհակալություն։ Արտագանքի համար Արտակ Զեյնալյան։ Ես չեմ ասում, ինչու եք շատ հակասահմանադրական օրենքը փոխում քիչ հակասահմանադրական օրենքով։ Հակաիրավական, շատ հակաիրավական օրենքը փոխում քիչ հակաիրավական օրենքով։ Իմ ասածը հետևյալն է։ Ինչու չենք վերացնում այս սահմանափակում առհասարակ։ Չէ՞ որ կարող են իրավիճակ, երբ որ նախին հանրային ծառայողը վաստակել է այնպիսի մի կենսաթոշակի չափ, որ չենք կարող այդ աշխատանքը, որին առաջարկվում է, դրանով որպես աշխատավարձ տանք իրեն։ Խնդիրը դրա վերաբերյալ է։ Եվ ընդունում եք արդյոք, որ այս պահին գործող օրենքը հակասում է սահմանադրությանը կամ իրավունքի սկզբունքներին։ Շնորհակալություն, պարոն Զեյնալյան, ես մեր փոփոխությունները չեմ համարում հակասահմանական, այնուհանդերձ կխնդրեի ձեր կողմից գրավոր առաջարկներ նախագծի վերաբերյալ, առաջինից երկրորդ ընթերցմամբ մեկ անգամ ևս այս հարցը քննարկելու կապակցությամբ։ Մենք մեր նախագծի փոփոխություններով ընդամենը այս դրույթը համապատասխանացնում ենք, այդ սկզբունքը համապատասխանացնում ենք սահմանադրական օրենքներով նախատեսված սկզբունքներին, սահմանադրական դատանի մասին օրենքով, դատական օրենսգրքով, դատավորների համար նախատեսված երաշխիքներին ենք համապատասխանացնում այս նախագծով նախատեսված երաշխիքը։ Գրավոր առաջարկի դեպքում մենք ևս մեկ անգամ կքննարկենք։ Շնորհակալություն։